Հայաստանի Սյունիքի մարզում սադրանքը հետևեց Երևան և Բաքու Լավրովի այցերին և Զանգեզուրի միջանցքի սահմանից Ալիևի հարցազրույցին։ Ալիևը հեռախոսազրույց էր ունեցել Պուտինի հետ և այդ հարցազրույցում փաստացի շարադրում էր նրա հետ զրույցը։ Լավրովը Բաքվում հայտարարեց, որ Ռուսաստանն ամեն ինչ կանի հայկական կողմից զինված բաղադրիչը բացառելու, սահմանների դժվար, սակայն լուծելի խնդիրները կարգավորելու համար, միաժամանակ ակնարկելով, որ հայ գերիների վերադարձը և եռակողմ հայտարարության այլ կետերը կկատարվեն համաժամանակ, երբ Հայաստանը կամավոր բացի միջանցքը Հայաստանի հարավում։ Ալիևն ասել էր, որ եթե հայերը չհամաձայնեն, միջանցքը կբացեն ուժով։ Լավրով-Ալիև հայտարարություններում նկատելի է ներդաշնակությունը և փոխկապակցվածությունը։ Ըստ ամենայնի Լավրովին չէր հաջողվել Երևանում համաձայնության հասնել միջանցքի շուրջ։ Ռուսական կոմերսանտն օրինակ գրել էր, որ Լավրովի այցի ժամանակ համաձայնություն է ձեռք բերվել միայն կենսալաբորատորիաների վերաբերյալ։ Հայաստանի դիրքորոշումն այն է, որ եռակողմ հայտարարության մեջ միջանցքի մասին խոսք չկա, հակառակ Ալիևի պնդումների միաժամանակ հայտարարում է, որ տրանսպորտային հաղորդակցությունները պետք է լինեն հայկական իրավասության ներքո։ Եվ ահա այս ֆոնին թուրքերը Սյունիքի մարզում և այլ շրջանների ուղղությամբ առաջացրել են իրենց ռազմական հենակետերը։ Իրադարձությունների ժամանակագրությունը բավական հետաքրքիր է։ Հայկական ԶԼՄ-ներում տարածվում է մարտերի և վիրավորների մասին տեղեկատվություն։ Պաշտպանության նախարարությունն ու ԱԱԾ-ն հաստատում են թուրքերի առաջխաղացման փաստը, հերքելով զինված բախումները։ Հետո ռուսական տելեգրամ ալիքներից մեկը տեղեկություն է հրապարակում, որ հայ զինծառայողներին հրամայել են չկրակել, բայց ռուս զինվորականներն արագ տեղ են հասել և բանակցել թուրքերի հետ, որից հետո նրանք իբր նահանջել են։ Հայ իշխանության անգործության և ռուսների փրկչության վերաբերյալ ակնարկեցին նաև տարբեր շրջանակներ։ Դա զուգորդվեց սովորական դարձած թուրքերի պատվեր կատարող Նիկոլ քարոզչությամբ։ Իմաստն այն է, որ Նիկոլն ուզում է միջանցքը տալ, բայց Ռուսաստանը չի ցանկանում։ Ավելի ուշ Հայաստանի արտգործնախարարության և պաշտպանության նախարարները հեռախոսազրույց են ունեցել Ռուսաստանի իրենց գործընկերների հետ։ Գումարվել է Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի նիստ Սյունիքի իրադարձությունների վերաբերյալ, որում Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Ադրբեջանի զինված ուժերը հատել են Հայաստանի Հանրապետության պետական սահմանը և խորացել մինչև 3,5 կիլոմետր։ Նա ասել է նաև, որ ադրբեջանցիների ներխուժումը չի զուգորդվել զենքի կիրառմամբ, թերևս դրանով ցանկանալով բացատրել հայկական կողմից գործողությունների չդիմելու հանգամանքը։ Մյուս կողմից, եթե Բաքվի զինված ուժերը հատել են Հայաստանի տարածքը, դա արդեն Ռուսաստանի Դաշնության և ՀԱՊԿ պատասխանատվության գոտին է։ Հասկանալի է, որ ոչ Ռուսաստանի Դաշնությունը, ոչ ՀԱՊԿ-ն որևէ գործողությունների չեն դիմելու, քանի որ դա չի մտնում ռուս-թուրքական համաձայնությունների մեջ։ Այդ համաձայնություններից մեկը միջանցքի բացումն է և Հայաստան իրան սահմանի փակումը, ռուս-թուրքականին այլընտրանքային հյուսիս-հարավ տրանսպորտային ուղու արգելափակման նպատակով, որի համաժողովը տեղի էր ունեցել Երևանում։ Ինչ պետք է ասեն Լավրովն ու Շոյգուն իրենց հայ գործընկերներին։ Ձեզ ասել ենք կամավոր բացեք, եթե չբացեք, սադրանքները շարունակվելու են։ Ռուսաստանն ուժեղացրել է անկանոն պատերազմի մեթոդների կիրառումը Հայաստանի դեմ, մեծացնելով լարումը։ Հայաստանի կառավարությունը չունի անհրաժեշտ ինտելեկտուալ, քաղաքական և կամային հատկանիշներն այս ծրագրերին դիմակայելու համար։ Հայկական քաղաքական դասն ընդհանուր առմամբ իր պրիմիտիվ պատկերացումներով և անհամարժեքությամբ խորացնում է Հայաստանի ծանր վիճակը։ Ռուսաստանը կանգ չի առնելու և ուժեղացնելու է գրոհը Հայաստանի դեմ, և հայ ժողովուրդը պետք է պատրաստ լինի նորանոր սադրանքների։ Գիշերը լարված է անցել Սյունիքում, ադրբեջանցիները փորձել են նորից առաջ գալ և բարելավել իրենց դիրքերը։ Հայաստանի սահմանի հաշվին, ինչին դիմադրել են տեղացիները։ Թշնամուն սակայն հաջողվել է ջերմուկի հատվածում նաև տեղ համայնքի Խնածախ գյուղի մոտ մի փոքր առաջ գալ։ Լրատվամիջոցի փոխանցմամբ Հայաստանի զինված ուժերը գրեթե ոչինչ չեն անում այնտեղ։ Կարելի է ասել անտերություն է ու էլի ամեն ինչ տեղի բնակիչների և համայնքապետերի ուսերին է մնացել։ Այս պահին Սյունիքի տարբեր համայնքներում պատրաստ սպասում են, որ հենց կապ տան բարձրանան դիրքեր։
Մայիսի 9-ի կապակցությամբ Շուշին եւ Հադրութը վերադարձնելու, Արցախի տարածքային ամբողջականությունը վերականգնելու վերաբերյալ հայ տարբեր գործիչների հայտարարությունները նյարդայնացրել են Աբշերոնյան վարչակազմի ղեկավար Ալիևին։ Ընդ որում հետաքրքիր է, որ Ադրբեջանում հայկական ԶԼՄ-ներն արգելափակված են եւ նա իր հարցազրույցով փաստորեն տիրաժավորել է հայ գործիչների հայտարարությունները ներքին լսարանի համար, ինչն արդեն իսկ մատնում է խուճապային տրամադրությունները։ Հետաքրքիր է, որ նա հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի հետ։ Ըստ Կրեմլի կայքի քննարկվել են երկկողմ օրակարգի հարցեր։ Ըստ ամենայնի, Ալիևը Պուտինին գանգատվել է Հայաստանից հնչող հայտարարությունների կապակցությամբ, որից հետո էլ հարցազրույցում փաստորեն պատմել է Պուտինի հետ զրույցը։ Նրա հարցազրույցից համենայն դեպս այդպիսի տպավորություն է ստեղծվում։ Նա հայտարարել է, որ եթե հայերը Շուշիի եւ Հադրութի վերաբերյալ խոսքից փորձեն անցնել գործնական քայլերի, Ադրբեջանը կոչնչացնի տեղում։ Դա ինքնասպանություն կլինի նրանց համար։ Նա ասել է, որ Լեռնային Ղարաբաղ տարածքային միավոր չկա, կոնֆլիկտը լուծված է եւ այդ հարցին վերադառնալն անիմաստ է։ Եթե հակամարտությունը լուծված չէ, ինչպիսին է լինելու լուծումը։ Դա նշանակում է, որ նոյեմբերի 10-ին ստորագրված հայտարարությունը կորցրել է ուժը։ Այսինքն ես դա այդպես կարող եմ հասկանալ, ասել է նա, ավելացնելով, որ նոյեմբերի 10-ի փաստաթուղթը դե ֆակտո կարգավորման փաստաթուղթ է։ Նա նաև ասել է, որ եթե ինչ-որ երկրներ ցանկանում են կարգավիճակ տալ Ղարաբաղում ապրող հայերին, թող իրենց երկրներում տեղ ընտրեն հայերի համար, այնպես որ թող մեզ չնյարդայնացնեն, ասել է նա։ Ալիևը երեկ գտնվում էր Նախիջևանում, իր խոսքով ստուգելու Զանգեզուրի միջանցքի վիճակը Օրդուբադի կողմից Արևմտյան եւ Արևելյան Զանգեզուրը Նախիջևանին եւ Թուրքիային կապելու համար։ Նա ասել է, որ երկաթուղային միջանցքի հարցով Հայաստանի հետ խոսելու բան էլ չկա, քանի որ Հայաստանի երկաթուղին պատկանում է Ռուսաստանին։ Շատ նման է, որ Ալիևը շարադրել է Պուտինի հետ իր զրույցը, միաժամանակ կրկնելով Պուտինի հայտնի հայտարարությունները ինքնասպանության, կոնֆլիկտի լուծվածության, Մինսկի խմբի եւ այլնի վերաբերյալ։ Ուրիշում պետք է գանգատվեր, եթե ոչ նոյեմբերի 10-ի փաստաթղթի երաշխավորին։ Խուճապը դատարկ տեղից չի լինում։ Շուշին, Հադրութը 1994 թվականի սահմանների վերականգնումը օրախնդիր հարցեր են։ Հայաստանից թույլ ազդակներին Ալիևի նյարդային արձագանքն ու սպառնալիքները շատ բանի մասին են խոսում։ Պատկերացնել կարելի է նրա վիճակը, երբ լինեն ավելի լուրջ ազդակներ։